Ողջույն։ Այս են սախ ստվարաթղթերն։ Լցնում են ընդհանուրի մեջ, տանում են։ Անայտը մտավ ստեղ։ Ծիրան, ծիրան մտավ։ Ես էլ գայի բողոտան, հունվարի 10-ն է, 2 աստիճան է, ու ժամը 5-ն է, ես էլ ծիրանը, իսկական կողմից, են էլ չինարները, մի քանի հատ կանանչ, ես էլ մեր բանկերը, ID, Ինեկո բանկ, Հակուստի աշխար, Արարատ բանկ, են էլ Հայկ Բժշկյանը, ստեղ էլ լավ խցանում է ավես, աղբի մեքենան եկավ, Սախ կանգնեցին, լրվեցին, վերջապես գնաց, դեն մեկ ինչքան են սարքում ու սարքում, հանդատ բարձացնում են, նեց համեստը սկսում են սկզբից, հետո Եղանակը սխալ ասեցի, ես էր զգում եմ մատերը սարում այնչոր, մինուս մեկը հայր, ես Վարկյանին ես տեղում, Դուք չեք ուտում գաղափարը, այլ գաղափարն է ուտում ձեզ, Ֆյոդոր Դաստոևսկի, ուրեմն իմացա, որ այս պաստառը կպցրել են, գիտեք երբ որ Հայաստանը հայտարարված էր ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից, գրքի տարի էր էլի, Հայաստանն էլ ինչ-որ կենտրոնն էր այդ տարվա, այն Տերյան Մոսկովյան Խաչմերուկին մոտ հարապես կհիշեք, կնոջ արձան էր Դավիթ Երևանցու, Մշո Ճառընտիր, 2 կին են, այդ գիրքը, որ փրկել են, Եղերն ու ժամանակ Մատենադարանում ամենամեծ գիրքն է, Այդ արձանն էլ այդ գրքի տարիին, նվիրված ու այդ տարի ստերևույթի քաղաքով մեկ տենց տարբեր գրողների ասացվասկներ է կպցվել, Դաստոևսկինը մնացել է, երևի ուրիշներն էլ կան, ուշադրություն չեմ դարձրը, Սուր դժվար կլնի հանը կարելը, ձերնոցները չվերցրեցի մտքովը շանցով, գնամ մեկինա։ Ողջույն։ Ողջույն։ Սուր են գնում արմեն։
Giden kışırca ders kadarın. Kışırca ders sende verer mi? Onu sır bu. Mekke çözmen mekanın takanı. Aaa. Doğru içmek için takanı. Ya. Varsa. Surte surte mer bakum. El şarnakim. Ha, ուրբաթորը արդեն մինուս 3 է ցերեկ լինելու։ Հետո կամանց կամանց էլի նորից հետ կգա։ Հետ լավ։ Կարդում ես տպավորությունը ամեն ինչ գիտես, չէ՞։ Այո։ Շուզյա դարձվեցի։ Համիր պատկերացում ունես։ Հարցը ինչքանը իրականության հետ կապ ունի։ Դե ունի, էլի, ինչ որ գրածեր են էլ կատարվում ա։ Այո։ Որտեղ իմ մոտ տպավորությունը այսօրվա դրությամբ իրականությունը առանձնապես կապ չունի։ Դու ի նկատի ունես։ Հնարում ենք ու ապրում ենք։ Եղանակի թե ընդհանրապես։ Ընդհանրապես։ Ահա, դե ընդհանրապես ուրիշ բան։ Եղանակն էլ մասնավորապես։ Չէ, եղանակը համոն գնում ա, էլ մի սկսի։ Դավիթ Մալյանի հետ Խաչմերուկ անցանք, շենքը դանդաղ բարձրանում ա, մերոնցից մեկը կավայ շուսովորան այդ, որ Մերգելյանի այգիի մասին գրել էր։ Չէ, կներեք, անունը չեմ հիշում։ Երեկվա վիդեոյում ես Արագանցա, ինքը չհասցրեց տեսնի գործ անում են, թե չէ։ Մենք մի 15-որ հա ռուսական։ Հա, ոչինչ, հայրեն ասում։ Մենք մի 15-20 օր առաջ այդտեղ նկարել ենք, ոչինչ չի փոխվել։ Այո, հատուկ այդ այգին նայել ենք, մտել ենք, ոչ մի բան արված չի, նույնիսկ սկսած էլ չի։ Երևի դրա համար էլ Արագանցա պանչասուցի։ Երևում ա ես գեղեցկությունը։ Չգիտեմ։ Եկա փոքր է մոնիտորը, չեմ հասկանում։ Չէ, ես նայում եմ, չկա, չէ։ Այ որ թեքվենք են կամարի տակ Երևանքը։ Կարծում ես։ Թե թե հլա բարձրա չի Երևան։ Չէ, ոնց որ Երևանը։ Ահա։ Ինչ անեմ, այն մի տակով անցնեմ։ Դե Երևանց մի փոքր, չէ։ Հա։ Ոստեղ մի տեղ Մյասնիկյանը պրծնում ա, Բողոտան, ու սկսվում ա Հերացին։ Հերացիով ենք, այ իջնում։ Այո։ Երացիով ենք իջնում։ Հասանք Գորյուն փողոց, նախկին կիրև գնացինք։ Աչից ներքին գործերի նախարարությունն է շենքը, առջևում էլ Արամի Կիսանդրին, այո։ Մենք գնում ենք մոտավորապես Վերնիսաժի կողմերը, ընդեղ արդեն կախված է որտեղ մեզ տեղ կտան կանգնելու։ Նալբանդյան փողոց, Խանջյան փողոց, Շախմատի տունը, այն ձախի վրա համալսարանն է, բայց չի երևում ձեզը։ Ինչ կան մեքենա կանգնած ձախից, աջից։ Հա,
ասենք Սեդնովայի խաչմերուկ։ Այո։ Գնացինք։ Աջի վրա է նեվը Հանրապետության փողոցնա։ Առաջվա Ալավերդյանը։ Հիմա Թումանյանն էլ կտրենք։ Այս մասերը հետաքրքիր է, չէ՞, սրանք չգիտեմ խի Տեր-Պետրոսյանի օրոք շատ ակտիվ էր ստեղ, ինչ-որ քաղաքում հայտնի դարած բարեր, կարաոկիներ, ես իմինչ, հա, հիմա անունները չեմ հիշում բարերի, բայց երիտասարդությունը ստեղ էր գալի այս հատվածը, հետո կամաց-կամաց ինչ-որ հանգեց, հանգեց, պրոֆիլն էլ փոխվեց այդ բարերի, հա, ես ֆիտնես կենտրոնը, հա, ո՞նց էր կոչվում, Մորաց, Wellness, հա, Wellness Center, Wellness Center, այն մեկը ո՞նց էր պրծան, անայդ, հելը մի քիչ գնանք, այն հրոմ էր, հին հրոմ էր, ո՞նց էր թե պրծան, կառուցելը, վերանորոգելը, ես էլ Սայատնովայի վրայի բարձրահարկ շենքերն են, մի հատ էլ սենց խանջանը նայենք ու գնանք, մինչև հետ էլ էր, չէ, 22 աստիճանը էլ էս տիպի ինչ-որ խանութ էր, Ակվալայն, Ակվալայն, հա, ես ինչ ա, լողավազանների բանի համար էլ է, ինչ-որ պատպություններ, այսինց ֆինական բաղնիկ կարելի է սարքել, ես էլ նիհարել հեշտ և արագ, Անահիտ, էդ ինչ կնշանակի, մասաժից, մասաժ, հա, հեն է գրացը, հա, հեն ուրիշ է, բայց ոնց որ սրա այդ կապչունի, ես ինչեր են սարքի, այմ արդես ընտիր շենքի սախ պճացրել, հա, ես ֆիտ, է, ֆիտ, այ եմ, ինչա, ֆիտնես կենտրոն ա էլ երևի էլի, հա, ֆիտ, ճիշտ է, ես էլ վերջապես ծանոթ բան, լեդի են, Վարսավիր, հա, չէ, խանութ ա, Վարսավիրների անաց, չէ, Վարսավիր անաց այն ա, հա, Հյուրանոց, բացումը շուտով, Դելի, այվոր են մայթից չալար եմ գնամ ծուստամ, կա հասկանակ ես շենքը, ոնց են ապականել, ես շենքն էլ մեր հիմնարկի մոտի Հյուրանոցի նման, այսենց լրվել ա լրիվ շինարարությունը, բայց կամանց կամանց ինչոր մի բան սարքվում արմեն, ես բալկոնները բան պատշկամբները արդեն սարքել են, մետ միշտ էլ կարան այդ, կա, աստատ, որտև ես հիշում եմ համարա ոնց որ ավարտացրներ ու մեկ էլ կանգնեց ու կանգնեց, հլա ես Փարիզ պիտես կնայի, ես վերից երևում ա ինչքան ժամանակա կանգնած, չէ, ոչ մի բան էլ չեն անում, նավել շենքը, ես էլ չի բացվել, Անահիտ, ես է փագը այդ հրոմը, հա, սա էլ ես Փարիզ փողը փակած, սա լավ ռեստորան էր, չէ, բավականին հետաքրքիր, հա, մեծ է, դա էն վաղտ ասինքն էլի, հիմա մի 25 տարի առաջ, եկա ռեստորանը սարքի արդեն, հա,
այս ենց մարդ մայթը վերցրել են ժողովրդից ու ոչ մի պատասխանատվություն, Անահիտին սենց նեղ մայթ են թողել, ընդեղ ավելի անեղանում, այստեղ երկուսով իրար կողք արդեն չենք կարա գնանք. Սարսափելի տեսքա, չէ՞։ Շատ։ Ստեղել են ֆուտբոլի ֆեդերացիան, որ ակադեմիայից ուղարկեցին, ասացին գնացեք, թող ընդեղ թույլ տան թուղթ գրեն, եկեք ինչ ուզում եք նկարեք։ Գիտես, չէ, ես քեզ ընդհանրապես չեմ լսում, որտեղ ես մայթով երկու հոգի իրար կողք չեն կարող գնալ։ Հա, այդ ֆուտբոլի ֆեդերացիայի մասին էի պատմում։ Ես ինչա, մակրոն։ Սակար։ Բայց ինձ անուն չկար։ Հա, ինչ որ ուրիշ բան էր։ Ուրիշ բան էր, հա։ Ինչ որ մայկաներ բանա մեջը։ Հա։ Այդ ֆեդերացիան փակ կլինի հաստատ, չէ՞։ Դե երևի սա էլ իրան է պատկանում, հա, սպորտ մայկաներ։ Հա, կարող է, սպորտային։ Ֆան սպոր։ Ֆան, հա։ Հա, ստեղ կարալի են բանը, չէ՞, Բարսելոնայի բանի մայկաներ։ Դե մտնենք հարցնենք։ Մակրոն, դրացա։ Մակրոն։ Բարո ձեզ։ Ես ինչ եք այդ ունեք։ Որնակ Բարսելոնայի ունեք մայկաներ։ Մենակ ազգայինի վերաբերան։ Հա, ասինքն ես կողքի ֆուտբոլի ֆեդերացիայի հետ դուք կապ ունեք։ Հիմա ես մեր ազգայինի հակուսնա։ Ես տարվա հակուսնա։ Որ մեկը, շախ տարբեր է գույները։ Տեսեք, սա խաղակ հակուսնա, սա պարապետ, սա տնային աշխատանքների համար, ես երեկ։ Վա ինչ հետաքիր է։ Հա։ Այսինքն, եթե դու Հայաստանի հավաքականում ես, քեզ տանը տան համար էլ են հակուս տալի, որ մեկն էր տան համար։ Այո, տան համար է սա, հա։ Սա տան պարապելու համար է, սա հիմնականում։ Այսինքն, սրանը երևի փողոց բան են դուրս գալու։ Հա, հա։ Իսկ ես սպիտակը։ Սպիտակը, երբ որ լինում է ինչ-որ լուրջ հանդիպումներ խաղային, այնպիսի խաղային հանդիպումներ, իսկ ես կարմիրը ամենօրյա պարապմունքների համար։ Այսինքն, այն ինչը որ տելևիզորով ցույց են տալի, այս սրանով են, հա՞, լինում։ Այո, այո, մեր հիմնական պաշտոնական համազգեստը։ Իսկ ես սևը բանես փոքրերը։ Սևը ֆուտբոլի 30-ամյակին նվիրված հատուկ թողարկումն է։ Հայաստանի ֆուտբոլի 30-ամյակը, ահա։ Անցյալ տարի Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիա 30 ամյակներ եւ ոնց որ special edition է, էլի համար հատուկ թողարկում։ Այսինքն, իրոք Հայաստանի ֆուտբոլի ֆանատների համար է։ Այո։ Իսկ ես Մակրոն, որ գրած է, այդ են Ֆրանսիայի նախագահի հետ կապ ունի։ Չէ, դա Ֆրանսիայի նախագահի հետ կապ չունի։ Դա պաշտոնական մեր ներկայացուցիչն է Մակրոն ֆիրման, ինքը իտալական մարզահամուստ է, իտալական ֆուտբոլի։ Հա։ Այո։ Էս մայկաները սաղ իտալական։ Այո, ինքը իտալացի մոդելիերների։ Դե ի՞նչ ես ճիշտը։ Հա, բայց օրինակ ես էլ կարամ գնեմ, չէ՞, հակնում։ Հա, իհարկե։ Հա։ Ինչ արժի օրինակ ես կարամ գնել։ Սա արժի 35,000 դրամ եւ կարմիրը եւ ծիրանագույնը եւ սպիտակը։ Բոլորի երը, հա, ես լուրջ մայկեք։ Այո։ Սևը 45,000 դրամ արժի, դա հատ ոնց որ թողարկումն է։ Այստեղ ունենք Իսկ ինչի՞ չեք վերում ուրիշ ակումբների հակուսներ։ Ասած կոնկրետ ներկայացնում ենք հենց ազգային համալսարանը։ Հա, բարձր։ Եղավ, շատ շնորհակալություն։ Բայց դեռ միտով գրած ուներ օրինակ ես
Հայուսակի վրա, որ Հայաստանն է, էլի։ Ստեղ օրինակ տենում եմ Զինանիշը կա։ Բարձր որ Հայաստանն է, բայց ես Ելա, շատ շնորհակալություն ձեր գործերին հաջողություն։ Ես էլ ֆեդերացիայի շենքը լույսերը վառվում են։ Դե լավ, որ եկել հասել ենք, ստեղ մտնենք մի հատ։ Կարո՞ղ է ֆեդերացիայի մեջ էլ թույլատրություն ապետ կես անգամ ակադեմիայից։ Ինչի համար։ Չնկարելու։ Միած ստեղից ինչ կարանք նայենք, տոնածարկը։ Չէ, տղաները ասեցին ուշա, արդեն աշխատողները չկան։ Ես տոնածարը, ես նվերները, ես էլ, սենց ստեղ։ Ուշա նվերներ, հա, ինչ-որ։ Այդ խաղերից առաջ որ իրար փոխանցում են դրանք։ Ինչ։ Որ իրար այդ խաղերից առաջ փոխանցում են իրար թիմերը դրանք են։ Հա, հա, հասկացեմ։ Խաղերից առաջ թիմերը իրար հուշանվերներով փոխանակվում են։ Այո։ Հա, դեստեղ լուրջ դանդաղ պետք է նայել, որ թիմից է, այս օրինակ Պրահայ է գրած։ Ինդեղ էլ էր Պրագա, Սլովակիա էր չեկներ էլ։ Հասկանալի է։ Մի խոսքով սենց։ Իսկ ես գավաթներ է տղեք։ Այդ շորում հաղթանակ է ունի շրիշկանի շորում։ Այդ իրեն ուրա դրված պետի լինի։ Ինչ-որ մի բան հաղթել եմ։ Դե կարճանք, ասում են գրած պետք է լինի։ Այստեղ գրած է։ Հունան Ավետիսյան, այսա Հունան Ավետիսյան է գրած։ Երևի իր անունով ինչ-որ մրցույթ է եղել։ Հա, Կրասնադարում ասա եղել։ Որը։ Այս, ապսեն, Ռուսաստանում։ Ես էլ չենք տենում ինչը, որտեղ է եղել։ Վետերանների ֆուտբոլի։ Հա։ 96 թվին։ Հա, դա Չինա, հա։ Ինձ ծանոթ խոսքը չեմ կարողանում։ Գնացինք։ Մոտավորապես պատկերացում ունեցանք։ Շնորհակալություն ձեզ։ Հա, շենքն էլ ներսից ասեմ, լավ վերանորոգած է, գեղեցիկ։ Բրազիլական քարը, չի՞ գրանիտը։ Չէ՞։ Արդեն էլ գիտես, հա։ Բա ինչ։ Շնորհակալություն շատ։ Եղել է հատակը աստիճանը սաղ վերանորոգած է։ Վերջին անգամ մենք որ եկանք, չեմ հիշում, 2 տարի, 3 տարի առաջ էր։ Հա։ Սենց վիճակ չէր։ Ճիշտ է, ինչ ունես փնտի տեսք ունես, չէ՞, ախտ։ Տխուր։ Այս խանութն էլ են գեղեցկացրել, սա լրիվ շատ տխուր էր այս խանութը այն ժամանակ։ Հետաքրքիր է, ստեղ ինչ էր այս շենքը, կարող ես հիշես սովետի վաղտ։ Չէ, որտեղից։ Քեզ էս փողոցը ծանոթ է։ Չէ, համարյա։ Սովետի վաղտ սեղ երբեք չենք եկել։ Մեր գործի տեղից մեկն էր այս Բակերում ապրում։ Հա։ Մի անգամ իրանց մոտ եմ եկել։ Ձենս չի ակտերում, չեմ հասկանում։ Սուրտ է երևի, ես էլ եմ Ջոյ ակումբնա, չէ, Ջոյ չէր, խոսե, չէ, իսպաներ են մեզ ասեցին տենց է կարթացվում, են էլ դե են հյուրանոցնա, այս շենքը, որ պճասրել են ես ներքևի կարուսներով, հետքան ավսոս չի, ասինքն թույլատրելուց պետք է հաշվի առնեն էլ ինչ շենքը, Հետո նայ, սա համեստ է արած, տենց ինչ-որ դուրս չեն եկել, փողոցը չեն գրավել։ Չէ, ընդհանուր ֆասադի հարթությամբ է, էլի համարը։
Ույ։ Այս խանութում ես եղել եմ։ Սա մեծ խանութ էր տավարների։ Ես ասում եմ, մերոնք էլ գիտեն, սա հայտի խանութ էր քաղաքում։ Բայց ինչ որ բան չէր ան այդ հուշանվերներ, ասեմ գալանտիրեա, բան ինչ որ սենց բաներ են։ Կար գալանտիրեա, կար շատ։ Հա։ Շա քաղաքի վերմագի նման հայտի խանութներից էր, բայց ինչ էին ասում ես խանութի անունը ինչ էին դերել։ Պրոմտավար։ Ես տոնց էի։ Հա, իրար ոնց էինք պատմում, որ խանութ, որտեղ է այդ խանութը։ Էդ եմ ուզում իմանամ։ Օրինակ տկանի ասում ենք են Ալբանջանի, Թումանյանի կամ ինչ որ տոնց մի բան։ Դե կարող աստեղ տկանի էլ կար, արդեն ես սա մոռացել եմ, գիտես։ Կարող է, չէ՞։ Բայց այդ հուշանվերների դեպի ինչ որ մի ես գալիս ես խանութ։ Բաժին հիշում եմ։ Հուշանվերների համար հաստատ չի գա էլի։ Հա, բարձր։ Ես ինչ է, սիգնալ տալի։ Հագել են, հա, բայց ես կողքից կարա դուս գա։ Դա բարի անցնենք մենք փողոցը։ Ահա, են էլ գրած է, կինոյի տուն։ Գրածին պետ չի հավատալ։ Հլը գնանք տենանք ինչ կա կինոյի տանը։ Այս վերև հետաքրքիր ինչ է, բնակելի շենք է թե։ Ոնց է դա օֆիսային ա, չէ՞։ Ոնց է, չէ՞, շուտով ստեպարուսնա։ Ընդերից ա մուտքը, գնանք են կողմից։ Հենց։ Հենց ստեղից էր մուտքը։ Հա, առաջվա մուտքը, չէ՞։ Ինքը նենց կալոնյաներով, տերասայի նման, խոդը։ Տես։ Հիշում եմ շատ։ Կինոյի պարս։ Թանգարան կա։ Հենա նայի գրած է կինոյի թանգարան։ Մեկ էլ ինչ է։ Այլ վերանդա երևի։ Մեկ էլ ուղակի կինոտուն։ Հա, այս էլ վերանդա են։ Ռեստորան է երևի։ Կպցրե։ Կաֆե Վիեն ինչ որ ան այդ գրած է, այդ ինչ է։ Ինչի մանա։ Վենական կաֆե։ Հա։ Վերանդա, բայց ինչ որ լույսեր չի վառնում վերանդայում։ Լավ, կինոյի տունը հլը պարզենք, վերանդան հետո։ Տեսնում ես ինչ լավ հիշում է ես մուտքը։ Հա, ես էլ որ ես նայեցի արդեն հիշեցի։ Կինոյի տուն Հայաստանի կինոգործիչների միություն։ Ահա, նայեք ինչ հետաքրքիր տեղ է։ Ինչ կամերաները, չէ՞։ Այս կինոյի թանգարանն է, հա՞, պետք է ենթադրել։ Կինոյի թանգարանն է այս, այս մասը, հա։ Այս կարող է նվագախմբի տղաների գործիքներն է, հա՞։ Այս հետաքրքիր է։ Սա ֆիլմերն էլ ցուցադրված տարիներին։ Ինչո՞ւ Արսենը ինչ էր նվագում, Անահիտ, հիշում ես։ Կարոտ։ Ֆրունզիկը։ Ինչ։ Ֆրունզիկը ինչեր նվագում, չեմ հիշում։ Այս։ Դու լավ պետք է հիշես։ Վալտորնը ի՞նչ է, հա, ո՞նց է այդ քիչ։ Ձերտան։ Ձերտանն էլ են կադրեր նկարել։ Էս սիրո առաջին երգն է սա։ Այո։ Պեպո 68 թիվ։ Նամուս։ Օ, Պեպո 35 թիվ, ան այդ։ Հա։ Նամուս 35 թիվ։ Ես նամուսը տեսել եմ, ճիշտ ասած։ Ինչ վաղուց է 58 թիվ։ Սիրո առաջի երգը։ Երանգյունին 67 թիվ։ Սարոյան եղբայրներ 68 թիվ։ Նա ֆիլմեր են հանել։ 60, էլ է տես է, իրար հետևից ինչ լավ կինոներ են հանել։ Հա, իրար։ Մեր մոտ հիմա է, որ… Նրան գույնը 69 թիվ։ Այս էլ նրան գույնը։ Այս էլ Երևանյան օրերի քրոնիկան։ Հայրիկը 72 թիվ։ Դու տենում ես, չէ՞, այն ժամանակ
Ոչ մեկը ոչ մի կինո բաց չէր թողում։ Հա, ես սա տեսել եմ։ Տղամարդիկ են, որ երազում էր ոնց տրամվայից կփրկի այդ աղջկան, ինչպես։ Այս քաոսը։ Ես ինչ է երկունք։ Հասա ես չեմ տեսել։ Ես էլ չեմ, ինչ որ տեղը չեմ բերում։ Աշնանարև։ Աշնան չեմ տեսա ես։ Ես ինչ որ աղոթ հիշում եմ։ Այն նահապետը լավն էր։ Հա, դեսուսն էր։ 77 Ես շատ լավն էր գտորն ու երկինքը։ Արի ձերի հետ էս էլ նայինք։ Ես Ֆելիքսը հիշում ես Անահիտ։ Ես հաշվիչ մեքենան։ Հա, հիշում եմ։ Մեր ժամանակ օգտագործվել է սա, փոքր էինք։ Ասենք 7-ի պտի 7 անգամ պտտե իրեն։ Ռուչկեն։ Ես էլ հեռախոսը, հա։ Ինօրերի երգը։ Ինօրերի երգը։ Ես լավ չեմ։ Հարազատ դեմքեր են, չէ՞ բոլորը։ Հա։ Ճիշտ ես ասում։ Սոֆիկոն էլ ինչ երիտասարդը։ Իս Դավիթեն որ գնացին մոտը արդեն ինչքան մեծ էր, չէ՞, հասակով։ Հա։ Չաված։ Բայց մեկ է շատ խարիզմայով կին էր, շատ լավ հաղորդում էր, ես հիշում եմ։ Այսը ջերմակ, ինչա, անուրզներ, ես էլ չգիտեմ, ես ինչ-որ ծանոթ չէ, ես մեկն էլ ծանոթ չէ, սկսել ենք ֆիլմերը բաց թողել, հա, մեր մանկության տանգում նայել ենք, հա, իհարկե, ես մեկը ինչա, Մենավոր Կուզենի, հա, ես հիշում եմ ես, ով էր խաղում Անահիտ կնոջները, Լաուրա Հովանիսյան, թե սխալվում եմ, շատ լավ ֆիլմ էր։ Ես ոնց որ պրոյեգրեվեցի, հա՞։ Չիմադանը։ Այս էլ հին ֆոտոապարատ։ Ես կոֆոտոապարատներից է։ Ես ընձիմ Կիևից է։ Գույնը բայց քոնը ուրիշ էր, չէ՞, ինձ։ Հա, ինքը կոժուխով է։ Կոժուխը կցել է դեն, չգիտեմ խի։ Ես էլ պլոնկեք հիվրա նկարում էին։ Դե արյես կողնը նա են կարում են։ Ես հավեսը տեկավ, ես ինչ է, ֆոկուսը ծնգով։ Անձամբ։ Ինչու յութիվ էր։ Հա։ Ոնց էր կամոյի դերասանակավ է, ինչ ես։ Չէ։ Մերոնց։ Մերոնցից մեկը գրեց, չէ, որ է դիրա։ Ինչու է աղմուկում գետը։ Ինչու՞ր։ Թե որ եղբայրն էր, թե ով էր գրեց։ Հա, տոնունցը։ Ներում, այո։ Այ, անունը չեմ հիշում։ Ու հատուկ ուղարկել էր քեզ համար։ Ես էլ դժվժիկը։ Սալամ, ինչ է աղմկում գետը։ Ահա, Ենգի Բարյանի դեմքը նայի։ Շանապար դեպի կրկես 63 թիվ, հա։ Ես ընդամենը 13 տարեկան էի այդ ֆիլմը, որ եկավ։ Կարինե։ Այս մարդն էր մեր տանը թեյ խմում Անահիտ։ Այս մեջտեղի։ Մի րոպե, ոնց էր ազգը, Կոտիկյան էր, հա, ոնց որ։ Ինքը նվագախումբի մեջ այն մարդն էր, որ ասում էր մուզիկանտ նոն պոլիտիկա։ Երմանացու դեր էր խաղում։ Հեղնարախտյուր, էլի լավ ֆիլմ էր շատ։ Խաթաբալը։ Ես էլ եմ հիշում, տղամարդիկ բնականաբար, հա, ես դեմ դիմացին, հա, պաստորին, թվերով բռնում է, այս չեմ տեսա, Հնձոն։ Էլի Սոսնա, չէ, երիտասարդը։ Հա, Սոսնա, քաոսը տեսել եմ, Զինվորն ու փիղը, ես ով անակարը գիտես։ Չէ։ Թե չէ, հա չէ, շպոտեցի, Ներսիկն էի ուզում ասել, ես է Ներսիկը։ Ես է Ներսիկը։ Խոշոր շահում է, հիշում ես, միլիցոնյեր էր Ներսիկը խաղում,
ներսը կմինչե վերջերս դե վերջի մի քանի տարին որ մենք իրան չենք տեսնում տարապես համարա չէր փոխվում չէ Մոսկվայի տարիներին արդեն իրան չեմ տեսել։ Երջանկության մեխանիկը, այս ներսիկի ֆիլմներ։ Այո։ Դերասանուհին Հալը Թումանյանն էր, անայիկ։ Երևի արդեն։ Ազատ Գասպարյանի հետ նայի պապայի հետ էր խաղում։ Էս ի՞նչ ես։ Մխիթար Սպարապետիցը։ Լնայի, թերեր էլ կան։ Ես էլ չեմ տեսի։ Ես ինչ-որ արագ են տարել, հա, այդ ֆիլմերը երևի։ Վառած լապտեր էլ չեմ տեսել։ Իսկ ես? Ես էլ ես չեմ տեսել, կարոտ։ Կարոտ, ես ինչ հետաքրքիր տեսար եմ, չեմ ինչ-որ։ Չեմ տեսել։ Ոնց է Պրիվիդենիա հայերեն։ Ուրվական։ Ոնց էր ուրվական է, ոնց է։ Դե էլ մի քիչ ներս գնանք։ Անայդ ինչ ֆիլմի պրեմիերա էր։ Գնայինք դե հրավիրոտում։ Հարություն Խաչատրյանի ֆիլմ պետք է լինի։ Ինքը բանն էր, հիշում ես։ Հիմա չգիտեմ ինքն է ողջույն։ Մենք ճանաչ ենք։ Հաջան։ Հա, ինչ առումով, հատ չեք հիշացնի։ Ինչ կա։ Հա, փողոցում ենք հանդիպել, հա։ Մի հատ դուք ես լավ բան արեցի։ Հա, դուք գիտեիք, հա։ Հա, հա, հիշեցի հրապարակի վրա։ Լավ է, հիշելություն։ Մի հատ չեք ասի ինչ պրեմիերա է առնելու։ Ինչ մանրամասն, որտեղ է կինը չմասն, Հարություն Խաչատրյանի։ Այո։ Ոսկե Ծիրանի նախագան։ Նաև Հայաստանի կինոգործիչների միության նախագանը։ Հա։ Այո։ Այս շենքի, որտեղ դուք գտնվում եք, նաև Հայաստանի կինոգործիչների միության նախագանը։ Հա, այդ քարտացին։ Ահա, դա իշխանը։ Իհարկե իշխում ենք։ Մենք մոտ կա այստեղից է։ Ի դեպ ասեմ, որ նոր է 2-3 տարի է ինչ մենք եկել ենք։ Հինգարուտեղ, որը Երևանի ամենամեծ դալիճ, որովհետև Կինո Մոսկվա 490-ը։ Այստեղ 500-ը արնելու։ Հիմա մենք կարենք մի հատ դալիճ նայենք, կարենք։ Դուք կարող եք ֆիլմը նայել։ Ֆիլմը ժամանակ չունենք, ճիշտ ասած։ Դերում չեք։ Ցավոք։ Դերում չեք։ Հիմա դուք պատմեցիք, մնում է այս sense լավ ֆիլմեր հանեմ, չէ՞, ոնց որ ստեղ։ Դուք գիտեք ինչ, ֆիլմեր նկարանում, մենք չի ու ֆիլմ չի նկարում։ Ու բավականին հետարքի ֆիլմ է։ Բարձապես իրանց հասնելը հանդիսատեսը մի քիչ բարդ է։ Ոնց ամեն տեղ, որովհետև ազգային ֆիլմերը բոլոր երկրներում շատ դժվարությամբ է հասնում հանդիսատեսին։ Դե պա ամերիկյան ֆիլմերը հենց պրեսինգ են անում։ Բայց օրինակ բան է, կռիվ է։ Կյանքու կռիվ։ Շատ հավանեցի ու լավ էլ հասանելի է բոլորին։ Կյանքու կռիվից էլի ֆիլմեր։ Էլի լավ ֆիլմեր են կարող։ Հա։ Դեր պարատոններում են մոցարակներ շահում եւ այլ եւ այլ հույսում եք որ նոր զալեր կլինի, դա պետքա աշխատել դրա։ Այո։ Բաժանակին։ Կինո Մոսկվայում շատ հաճախ հայկական է նոր ֆիլմերը ցուցադրում են։ Ճիշտ է, մենք էլ ենք գնացել։ Մենք մենակ աֆիշաներ ենք գալիս ժամանակ, չէ՞։ Ուզում եք ես ասեմ ոնց է բարձան։ Հա, ասեք մենք բարձանանք։ Բարձան, աչի ձեռքը մոտեցնում եմ բարձացին։ Միրոն բե ես անջատեմ այդ երիտասարդ Ջիգարխանյանը։ Ջիգարխանյանը նայեք ինչքան երիտասարդը։ Բարև ես եմ։ Մենք ասեցինք Ֆրունզե Դովլաթյանի
ֆիլմնա հիշեցինք։ Իսկ մենք զրուցում ենք անսպասելի երիտասարդը։ Հա, այվոր զրուցեցինք աստերն Ռունզե Դովլաթյանի որդին էր։ Ես շփոթել եի անա, այդ գիդը չէր, ես գիդի հետ էի խառնել Մարիոտի մոտ։ Որ զրուցեցինք ինքը ասես չէ, ես առանձին մոտեցած ես։ Իմիջայլոց։ Բայց կարծեմ ես չկայի, որտեղ ես կհիշեի մի անգամից։ Հա։ Այո։ Մեզ էլ ոգևորեց, ասաց իսկական երևանցիները։ Իսկ բաչոկները հիշում ես, որ դու Պրայավկայի իրան։ Ո՞ր է բաչոկ։ Դες ասենց տիպի բաչոկները։ Չէ, մի քիչ փոքր ավելի։ Կինոյին հա սրանց նման էր, բայց չկա ասում։ Հաճախ իրար էր կպնում լենտերը, փչանում էր Պրայավկա։ Դե գնանք Երևանի ամենամեծ դահլիճն էլ մի հատ նկարենք։ Հա։ Այո, ստեղից բարձանանք։ Չէ, մենք ուղղակի դահլիճը նկարենք, գնանք։ Բայց ափսոս ֆիլմը չիմացանք ինչի մասին է։ Երեք նկարիչներ էր կոչվում, հա, ոնց որ։ Չեմ հիշում առ։ Մի հատ ես գնամ հարցնեմ կամ։ Անա, այդ ֆիլմը կոչվում է նկարիչի երեք գերեզմանները Վահան Անանյանի մասին է։ Դոկումենտալ ֆիլմ է, ինքինը ասեց հոյակապ ֆիլմ է։ Ափսոս մենք Որ կինը, որը մեզ տոմսեր առաջարկեց։ Չէ, ուրիշ կիներ, արդեն մասնագետ։ Էստես ինչ պրոցեսն է, էլի, սյունգիքի։ Հա։ Ես են սուլը չի։ Հա, հա, ես բանն է, մենք ենք մեր սարերը։ Հլը տես է ինչքան մարդակող կեղեց ֆիլմը, որ նայում ես, ոնց որ ինքը մենակ դաշտում։ Ever փորը ծակում է ցուլի այդ գազերը բաց է թողում։ Գնանք անա, այդ ցենց ասեցին բարձանում ես։ Գուշ։ Այստեղ հանդերձարան էլ կա այնտեղ, բայց մենք չենք համբի։ Դուք վերև բարձրանանք։ Հա։ Այս մասը լրիվ նույնն է, հա, էր։ Այն ցենց էլ գալիս էինք ու դահլիճ էինք մտնում։ Ուղղակի ասեց դահլիճը վերանորոգվել է։ Նույն դահլիճն է։ Այո։ Չի արմեն, լրիվ նույնն է մնացել։ Համարյա, դե ասես նստարաններն է բոլորը փոխվել։ Վերանորոգվել։ Վերանորոգվել։ Ես վերջի անգամ ստեղ գիտես երբ եմ եղել։ Լևոն Ներսիսյանի թաղման։ Հա, ստեղից էին թաղում։ Ոչխի, դա քիչ։ Ես բեմը ինչ որ շատ մեծ չի բանի համար։ Երևի ուրիշ միջոցառումներ էլ է ալնում ֆիլմերից բացի։ Հա, երևի։ Ասենց դոմ։ Կինո, կինոյի տուն։ 500 տեղանոց դահլիճը։ 20 տեղ ավել է Կինո Մոսկվայի դահլիճից։ 480 էր թե 90 էր Կինո Մոսկվան ասես։ Այո, կարծեմ 10, հա, 90։ Դե արի են կոմից դուրս գանք, համ էլ կտենանք ինչ կա, չկա։ Ասել ես կողմի վրա դուրս եկանք։ Ես ինչ հա այդ ակիրը։ Հա, մրցանակը, հա, այդ։ Իսկ ինչ մրցանակա կարող է։ Պրոֆեսիոնալ գլինդանի առաջին մրցանակաբաշխումը։ Ահա, հայր դուք կնայեք ինչ մրցանակը։ Ինչո՞ւ փողոցնա։ Իսկ ֆիլմի տևողությունը ինչքան է։ Մի ժամ։ Մի ժամ է տևողությունը։ Ուզում ես մնալ։ Թե ուշ կլինի։ Մի ժամ բաց էլ է, երբ կսկսի։ Հա, ես էլ ակնոցնես չեմ վերցրել։ Անսպասելի էր էլի։ Հա։ Լրիվ անակնկալ էր։ Բարև ձեզ։ Ողջույն։
Մենք գնացինք ձեր ցուցահանդեսը, նայեցինք, այո։ Այո, վերջի օրը, վերջի ժամը։ Նկարել եք, չեք նայել, հա, պաստորեն։ Չեք նայել։ Ամսի 10-ը ուրբաթ օրը, որ փակվում էր, հա, այդ օրը, այդ օրվա ամսաթվով կարող եք նայել։ Հա, Երևան Everyday, բացեք։ Իսկ ֆիլմը կարող է տեսել եք դուք այս ֆիլմը, նայելու եք։ Որ նկարիչի մասին է։ Հա, կոնկրետ նկարիչը։ Պաստորեն երևի պրեմիերա է, դրա համար ոչ մեկը չգիտի։ Հա, լավ, ստեսնում ես, գնացինք։ Ստեսնում։ Տեսար զալը։ Նայեցինք, շատ լավ էր։ Լավն է, չէ՞։ Պաշտորեն զալը իր տեղը չի փոխել, հա, որտեղ պարկետը նույնն էր։ Բան արեցին։ Բա ո՞նց են այս շենքը սարքել զալը։ Տրեսլոնելն էլ նույնն էին, ուղղակի վերանորոգված։ Բայց լրիվ նույն ֆորմայի ամեն ինչ։ Իրանք կինո նայելու համար է, իրանք մոլերի կամ այդ մեծ կրեսլոյի մեջ ադիբուդի ուտելով հասկանալի կինո դիտման համար։ Պրոֆեսիոնալ շատ մեծ էր, այնտեղ ինչ որ բարեր բաներ ա նախատեսվում, ինչ որ ուրիշ բան։ Չի նախատեսվում, կարա օգտագործվի, ասենք եղել ա մեմոջ է, հանդիպում կոնցերտ ա եղել, փոքր սիմֆոնիկ նկար նվագել կարող, որտեղ ակուստիկան իր բնական ակուստիկա ֆանտաստիկ է։ Դա մենք չենք ասում, դա մասնագետները եկել ասել են։ Ֆանտաստիկ ակուստիկա, որ այն թվականներին Գերմանիայից եկած մասնագետները այդ փայտերը, բաները սրանք իրանք են։ Իսկ օրինակ այն Dolby, Morby sense բաներ կարակ, հա, գրած է։ Մի հատ որ խնդրեմ չեք ներկայանա դուք։ Միքայել Դովլաթյան կինոռեժիսոր։ Միքայել Դովլաթյան կինոռեժիսոր։ Ու ըստեղ ինչ որ աշխատանք եք կատարում, հա, կինոյի տանը։ Թե քանի որ հա փոխնախագան եմ, փոխնախագան եք հարցը խոշոթրամ։ Եղավ, հետ միասին եւ մեր թիմի հետ միասին։ Ձեզ հաճելի երեկո, շատ ափսոս որ չենք կարա նայել։ Ես էլ եմ կարող։ Բայց տեղը իմացա, գիտեք։ Հա, եկեք։ Մի րոպե, դուք կարող ենք որ edge ունեք, որտեղ մենք կարանք նորությունները իմանանք։ Մի հատ ասեք էլի։ Հայաստանի այս էլի։ Այս սինեմա հաուսների միություն։ Հայաստանի գործիչները այս անգլերենով խփեմ, թե այդ հայերենով էլ կարող։ Հա՞։ Հայաստանի կինոգործիչների միություն։ Չէ, շնորհակալություն։ Ձեզ հաճելի երեկո։ Ստեսնում եմ դիրժոս։ Ես այս ցուստամ։ Այս անգլերենը կխփեք edge-ի համար։ Բայց ինչքան ծանր դեմքեր տեսանք, չէ՞։ Հա։ Ներերությունն է դες նկարը։ Հեսա կինոյի տուն։ Հայաստանի կինոգործիչների։ Հայաստանի կինոգործիչների միություն։ Ես էլ մեր հին շենքը։ Դե գնացինք։ Գնացինք։ Ես համար զանգել եմ ինձ ասում է որ օգնեմ քեզ դա հիմա մոռացել է հիմա մոռացել է Ներ հրաժեշտանք ներս են գնում իսկ մենք դուրս գնացինք Էլ մի ասա Աբիդնան չէ Մի թեթև գոնա իմանանք գոնե պատրաստված կգայինք էլի Նախ կուշտ կլնենք Երկրորդը հա Երկրորդը օրդ կդասավորեն։ Օրնից կդասավորենք։ Երրորդն էլ ես ակնոց չունեմ, ուստի ի՞նչ։ Դա ամենավատը։ Դե, լավ մնաք Հայր ջան։ Ստեսցուն ձեզ։ Ստեսցուն ձեզ։ Առողջ եղեք։ Ով որ Երևանում ապրում, հաճախ եկես կինոյի տունը։ Մեր նման։ Պաստորեն գործում է։ Եվ հայկական ֆիլմեր են ցուցադրվում։
համ գեղարվեստական, համ դոկումենտալ։ Ասեց, չէ, Գյորգի, հա, Դովլաթյան։ Միքայել։ Միքայել Դովլաթյանը, որ շատ դժվար է հասցնել հանդիսատեսին, բայց շատ լավ ֆիլմեր կան, հիմա էլ կան։ Այո, ուզում եմ հավատամ։ Դու խաղաղություն լինի, ու մարդիկ այսենց ցեննստիվումց արժեքներով հետաքրքրվեն շատ, ոչ թե անընդհատ մտածենք, ինչ է մեզ վաղը սպասում։ Խաղաղություն իհարկե, դա է կարևորը։ Այսինքն, ստեղծագործ կյանքով ապրենք, վայելենք, դե վերջում։